Բանազորոհետնի է ոչ միայն քանդված ճանապարհներով ու անմխիթար գրեթե կիսավեր շենքերով, այլ նաև տնակային ավաններով, որոնք հանդիպում են գրեթե ամեն քայլափոխի։ Այս խնդիրը բավականին քննարկված է և շարունակում է մնալ քննարկելի։ Այդուհանդերձ հարցի ակներև լուծում դեռևս չի տրվել։ Տեխնոշինական գործարանի տարածքում տեղակայված Թևոսյան 2 տնակային ավանի հուսահատ բնակիչներն իրենց մտահոգությունների և պահանջների մասին են խոսում։ Երեխեք ունենք, որ ամուսնացնել ու կարիքա արդեն 27 տարեկան ատղած, բայց ոչ մի նավություն չկա, որտեղ բերենք ամուսնացնենք, որտեղ էլ գնում են, ասում են տնակի ապրող ես, ոչ մի մարդ չի ուզնա իր երեխին, այս պայմանները, այս զարգացած երկրների մասշտաբով տնակն որպես ինչ կապրի երեխին։ Կառավարությունը ֆինանս չունի, չի կարա ֆինանսավորի, բյուջեն է ճեղքված կունի, թե ով ա կերել այդ բյուջեն է, դա չգիտեմ։ Այսօր վադրությամբ ես մի քառակուսի մետր սեփական տարածք ունեմ, ով ա մեզանից լավը։ Տնակային ավանի բնակիչներն ասում են, որ 25 տարի շարունակ քաղաքապետին են դիմել իրենց խնդրով, սակայն դրանք բոլորն էլ անտեսվել ու անպատասխան են մնացել, մինչև անցած տարի, երբ բնակիչներն իրենց պահանջը տեղափոխեցին քաղաքական դաշտ։ Ըստ քաղաքացիների, դրանից հետո միայն քաղաքապետն իրենց ընդունեց, նույնիսկ առաջարկներ արեց։ Բնակիչները պնդում են, որ անգամ քաղաքաշինության նախարարությունից են եկել։ Որոշվել է, որ տեխնոշին գործարանի գլխամասը պետք է վերանորոգվի մինչև 2014 թվականի դեկտեմբերը և հանձնվի բնակիչներին։ Իսկ բնակիչները կատակում են, հավանաբար քաղաքապետարանի օրացույցով 2014 թվականի դեկտեմբերը դեռ չի եկել։ Ոնց որ մի քիչ այլ տեղից շարժվեց, մեր թիկունքին էին կայնած Զարուհի Բոստանջանը, երբ որ նրանք մեզ հետ էին, քաղաքապետը որոշ խոստումներ տվեց, ընդունեց նույնիսկ, բայց նրանից հետո մենք մի անգամ մենակ գնացինք, ինքը նորից ասեց, դուք ձեր գլխի ճարը տեսեք, մենք ոչինչով չենք կարող ձեզ օգնել։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետ Տիգրան Պապանյանը խնդրի վերաբերյալ այլ մեկնաբանություն է տալիս։ Նրա խոսքով քաղաքում կա աղետի հետևանքով բնակարան կորցրած 16 ընտանիք, որոնք չեն հեռացել երկրից։ Պետությունը պարտավոր է բնակարանով ապահովել միայն այս ընտանիքներին։ Մնացած տնակների բնակիչներին տնով ապահովելու պարտավորվածություն պետությունը չունի։ Տիգրան Պապանյանը հավելեց նաև, որ տարում 3 թաղամասում միջազգային տարբեր ծրագրերով քոթեջներ են կառուցվում։ Շահառուներին ընտրում են հենց այդ կառույցները, իսկ քաղաքապետարանը տրամադրում է տնակների բնակիչների ցանկը։ Քաղաքապետը խոստացել է ֆինանսավորող կառույցներին առաջարկել նշված տնակային ավանի բնակիչներին ևս այս ցանկում ներառել։ Դա եղել է տեխնոսար գործարանը իր աշխատակիցների համար տնակներ է տրամադրել սիմվոլիկ գներով 6-8000 դրամով վաճառել այդ մարդկանց և տեխնոսար գործարանի տարածքում է տնակները դրվել։ Եթե Լենինգրադյան տնակային ավանը համանքի ստեղծած տնակային ավանն է, որտեղ մենք նաև որոշակի հարմարություններ կարողացանք ստեղծել, ընդեղ այդ հարմարությունները, որ գործարանը պետք է ստեղծեր, ես չգիտեմ նույնիսկ կա այդ հարմարությունները, նեղ բաներ ասենք, կոյուղի ջուր և այլը, ով ա վերականգնելու, միջոցները, մենք քաղաքապետանը դրա հետ կապ չունի, երբ որ սեփականատերը մեզ կդիմի, նախագիծ կուզի, շինարարության թույլտվություն կուզի, որ այդ շենքը հարմարեցնում է բնակարանների, մենք պատրաստ ենք տրամադրելու, բայց որ որևէ արտոնություն իրանք ունեն, չունեն, մյուս բոլոր մեր տնակային ավանի բնակիչների հետ։ Այնուհանդերձ հուսահատ բնակիչները հարցի շուտապույտ լուծում չստանալու դեպքում սպառնում են ծայրահեղ քայլերի գնալ։ Թեկուզ և կյանքի գնով պետք է ճանապարհը փակենք, որ ամբողջ հանրությանը, այո, հանրությանը թող մեր պահանջը ներկայացնենք, ուրիշ ելք չկա։ Գևորգ Քոթանջյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։